Ալեքսանդր Բաբասյանի նախկին կինը դիետոլոգ Լիլիթ Բաբասյանը բավականին ակտիվ է Instagram-ին հարթակում։ Լիլիթը հրապարակումներ է անում ընտանիքի մասնակցությամբ, ինչպես նաև իր բիզնեսի վերաբերյալ։ Ժամանակ առ ժամանակ Լիլիթը նաև պատմում է իր հիվանդության մասին, որը չափից շատ մաքրությունն է։ Վերջերս Լիլիթը դիմել է իր հետևորդներին եւ ասել, որ իր տունը մաքրելու եւ հատակը մաքրելու հիվանդությունը գլուխ է բարձրացրել։ Նա հարց է ուղղել, արդյոք հետևորդները գիտեն դրա բուժման միջոցը։ Եթե կա այդպիսի բան, խնդրում եմ, ասեք ինձ, ասել է Լիլիթը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։